Բարև ձեզ բոլորին։ Բարև ձեզ։ Աստված ջան, երա տեն ալ տեն գոնյա արտային տեսք։ Ինչ է ձեր անունը։ Հայրիկ ջան։ Օլգա Մուխովան, միշտ գալու։ Ա, վայ, շատ ուրախ ենք, հաճելի է շատ։ Բան անում ձեզ ռեկլամիրով։ Միջների ամենախելացին, ամենալավը, ամենագրագետ եւ կուլտուրա, եւ արտաքին տեսքը, даже երեխես լյոտչիկ էր Խարկովան, բան է, հետո վեց շարժում եղավ, դառավ ինժեներ самолётного двигателя։ Հիմա փախավ Ամերիկա, ասեմ точно Յուրայս տեսքնա, բոյը, չաղությունը, բանը։ Շատ ուրախ ենք։ Շատ վայես ձեզ, ես։ Ձեր հայր անունը ինչ է? Կոնստանտինովնա։ Հա, Օլգա Կոնստանտինովնա, այդպես էի ուզում դիմել ձեզ անպայման։ Ոչինչ, Օլյա։ Իսկ առաջ ինչ եք աշխատել այստեղ։ Ինժեներ-տեխնոլոգ, заводում, станкостроительный завод, старший инженер-технолог։ Ստեղ, Վանաձորում։ Այո, այո, մեծ գործարանի, Министерство станкостроительной инструментальной промышленности СССР։ Да. Прекрасно։ Հա, շատ ուրախացել։ Ես էլ շատ։ Հալալ տղուն տեսնեմ։ Այո, ես էլ շատ ձեզ։ Ես էլ շատ ձեզ, Օլգա Կոնստանտինովնա ջան։ Հաջող կինեմ, 5 երեխա ունեմ, 4 տղա, մի աղջիկ, բոլորը լավ, բարձրագույն, 9 հատ, բանը, 10 հատ թոռ, 5 հատ ծոռ։ Ու ասեմ, բանը, ցանկությունը շատ մեծ է, այլ ու մի ցանկացել եմ կատարվել է։ Թող Աստված ջան, ես էլ կատարեմ։ Ուրեմն աստվածային ցանկություն է։